Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, եւ քանի որ կանայք ուղիղ հեռարձակում դիմեք նաեւ մեր հայրենակիցներին, ողջունում ենք բոլորին։ Սիրելի բարեկամներ, ինչպես գիտեք, Հայ Ազգային Դաշնակցության Գերագույն Մարմնի որոշմամբ 2020 թվականի հունվարի 8-ին դատական հայցադիմում է ներկայացվել ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանի դեմ ազգային ժողովում ունեցած իր ելույթի ժամանակ հնչեցված արտահայտությունների վերաբերյալ, որպես զրպարտության հիմքով վիրավորանք հասցնելու դատական կարգով պաշտպանության մեխանիզմի կիրառում։ Այսօրվա ասուլիսին մասնակցում ենք փաստաբան Հայկուի Սեփրակյանը և ես Գերագույն Մարմնի անդամ Արթուր Մինասյանը։ Հարգելի բարեկամներ, բնականաբար հարցեր լինելու են, բայց մինչ այդ ուզում եմ ներկայացնել այն հիմքերը և դրդապատճառը, թե ինչու հատկապես մենք որոշեցինք հայցադիմում ներկայացնել Արման Բաբաջանյանի կողմից։ Առաջինը այն փաստը, որ այսպիսի արտահայտություններ անում է ազգային ժողովի պատգամավորը, ով օրենքով պարտավոր է նախ և առաջ իր քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ հարգալից վերաբերմունք ցուցաբերել։ Երկրորդ, մի մարդ, ով հանդիսանում է նաև լրատվամիջոցի հիմնադիր։ Երրորդ, հնչեցվում է այսպիսի արտահայտություններ, որոնք, ինչպես նշեցի, հայցադիմումի հեղինակները կամ հայցվորները, ով տվյալ դեպքում ուսակցությունն է և ուսակցության Գերագույն Մարմնի անդամները, հնչեցվում է արտահայտություններ ազգային ժողովի ամբիոնից, Հայաստանի օրենսդիր Բարձրագույն Մարմնի ամբիոնից, քաղաքական ամենաբարձր ամբիոնից, և պատվի արժանապատվության ու բարի համբավի պաշտպանության, դատական պաշտպանության այս մեխանիզմով ի վերջո նաև մենք ուզում ենք մեր երկրում ձևավորել նախադեպ, որտեղ առ այս պահը մեզ հայտնի չէ որևէ դեպք, որևէ փաստ, որևէ իրավական ընթացակարգով անցած գործընթաց, որտեղ կուսակցությունը այսպիսի հայցադիմում է ներկայացնում և կուսակցության ղեկավար Մարմնի անդամները այսպիսի հայցադիմում են ներկայացնում։ Հիմա բնականաբար խոսքը կփոխանցեմ Տիկին Սեփրակյանին, ավելի մանրամասը ներկայացնելու համար։ Ուսեր ընկերացնում։ Նորից բարև ձեզ, նախ ուզում եմ նշել հայցադիմումի իրավական հիմքերի մասին, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1081 հոդվածով նախատեսված հիմքերի մասին, իրավորանք և ներկարտություն, ինչ վերաբերում է դատական գործընթացին, այս պահին արդեն ունենք դատարանի որոշումը հայցադիմումը վարույթ ընդունելու վերաբերյալ, ինչը նշանակում է, որ գործը ըստ էության կքննվի Երևան քաղաքի առաջին ածանի ընդհանուր իրավասության դատարանում, և եթե դատական իստերի մասին գիտեմ հարցեր լինելու են, այդ պահին դեռևս տեղեկատվություն չունենք առաջին դատական իստի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է հայցադիմումի փաստական հիմքերին, արդեն ինչպես Պարոն Մինասյանը նշեց, խոսքը վերաբերում է պատասխանողի կողմից դեկտեմբերի 6-ին ազգային ժողովի անդամներից հնչեցված ելույթին և այդ ելույթում տեղեկացած արտահայտություններին, առավել մանրամասն դրանց արդյունքում դառնանք գործի դատական քննության օրից։ Հիմա խնդրեմ, ուրեմն հայցադիմումի պահանջի մասի, խնդրամասը վախացած երեք մասի, մասնավորապես վիրավորանքի համար մենք պահանջում ենք հրապարակային ներողություն և 1 դրամ փոխհատուցում սիմվոլիկ և զրպարտության համար ևս 1 դրամ փոխհատուցում, դա է պահանջի մասը։
Եթե կարելի, Արվան Բաբաջանյանը հայտարարել է, որ դաշնակցությունը 20 տարիների ընթացքում միշտ դիմասական շահերով է առաջնորդվել և այս բացատրումը մեր բացառություն չէր, այդ մեկ դրամը փոխհատուցում է այդ մեղադրանքը։ Նախ ես էլ եմ ուզում անդրադառնալ այդ հայտարարությանը, եթե չեմ սխալվում, պարոն Բաբաջանյանը նման հայտարարություն արել էր, մինչև հայցադիմումը ստանալ է և հայցադիմումին ծանոթանալ է, հաստացի առանց ծանոթանալու նրա կողմից հայտարարություն էր հնչեցվել, որ չի բացառում, որ գումարի ակնկալիքով է հայցադիմում ներկայացնում, ինչպես արդեն հասկացած կարծում եմ գումարի ակնկալիքի մասին չի խոսքը, դա սիմվոլիկ փոխհատուցում է, քաղաքացիական օրենսդիրքը շատ ավելի մեծ փոխհատուցումներ է նախատեսում նման դեպքերի համար, 1 միլիոն դրամ և 2 միլիոն դրամ, և բնականաբար այս հայցադիմի շրջանակներում մեզ չի հետաքրքրում դրամական փոխհատուցումը, շատ ավելի կարևոր է փաստի արձանագրումը, դրա համար մենք դիմել ենք դատարան։ Ընդհանրապես, որ այն ինչ համարվում է որպես պատճառված վնասի փոխհատուցում, անչափելի է, անգնահատելի է, և նույնիսկ օրենքով նախատեսված առավելագույն փոխհատուցման գումարը անգամ չի կարող պատճառված վնասը, որը մենք տվյալ դեպքում որպես վիրավորանք ենք ընդունում, և զրպարտության հիմքով դրա համարը ներկայացրել ենք այս հայցադիմումը, պատճառված վնասի տեսակետից, պատվի արժանապատվության և բարի համբավին հասցված վնասը անչափելի ու անգնահատելի տեղաբարել տեսակետից մի համար սկզբունքային նշանակություն ունի, ինչպես նշեց Հայկուին, փաստի արձանագրումը, որովհետև ես էլ սկզբում նշեցի, մեր այն սկզբունքային նշանակություն ունի այնպիսի նախադեպեր ստեղծելը մեր երկրում, որպեսզի հաճախ, որոնք երբ փորձ է արվում ներկայացնել, թե ինչու այն ամենայնիվ իրավական պետության մեջ դատական կարգով պաշտպանության մեխանիզմներ չի գործադրվում, ստեղծենք, նպաստենք նաև, որ ստեղծվի այսպիսի հիմքերը։ Մենք ակնկալում ենք, որ և ուրախ կլինենք պարոն Բաբաջանյանին տեսնելու դատարանում, իր պնդումները, իր այս փաստերը հիմնավորող ապացույցներ ներկայացնելու ներառյալ ձեր կողմից բարձրացված հարցի համատեքստում։